Մի հետաքրքիր բան եմ ուզում ասեմ։ Երևի թե մեծամասնությունս կունենանք այդ խնդիրը։ Ու հիմա ես էլ ունեմ տվյալ խնդիրը։ Հիմա խնդիրը ինչու՞մն է։ Իմ մազերի այս հետևամասում մի հատ սենց մազերի վիխր են ասում ռուսերեն, ֆրիկա էլի։ Ուրեմն հիմա այս մազերը միշտ այդ հետևամասում սենց տափակ ա լինում, ինչ էլ ուզում ես արա, կամ պետք է տենց սանրով բարձրացնես, մի խոսքով ինչ որ հնարքներ պետք է անես, դե ամեն անգամ տենց չես կարող անես, հարմար էլ չի, նամանավանդ խճուճ մազերի դեպքում։ Լավ, մի մեթոդ կա, որ այսպես գիշերը քնելուց սենց պոչ ենք հավաքում, նոր քնում ենք, որ առավոտյան քանդենք մազերը, ավելի объёմնի լինի, բայց մեկը այդ էլ ինձ չի փրկում։ Հիմա ուրեմն ուզում եմ ցույց տամ, թե ես ինչ եմ հնարել։ Իհարկե, դեռևս չեմ ստուգել աշխատում ա թե չէ, հենց հիմա, հենց այս պահին, եթե ստացվել է, ուրեմն ես այս վիդեոով կիսվում եմ։ Նախօրոք ասեմ, ոչ մի տեղ չեմ տեսել։ Первооткрыватель я буду, եթե տենց լինի, ասում եմ, я такую премию дадут։ Լավ, ինչ եմ արել ես հիմա։ Ուրեմն ցույց տամ։ Այս հատվածի մազերը այսպես առանձին փոքր պոչ եմ կապել։ Երևի երևում է, չէ՞։ Ու երբ որ տանն եմ կամ քնելու եմ, քնելուց, այդպես առանձին կապում եմ։ Հիմա, եթե քանդեմ, ու այդ իմ այդ մասը տենց էլի սենց վիճակում չլինի։ Ուրեմն մեթոդը աշխատում է։ Լավ, գոտովը։ Տեսնենք։ Ուրեմն սա երկրորդ օրն է մազերս լվացած, թե երրորդ, երկրորդ ոնց որ շատ։ Տեսնենք։ Ահա։ Ու հիմա այս հայլիով կնայեմ։ Մի րոպե, մի րոպե հայլի մերը։ Մենակ թե չասեք չի եղել էլի, ես անց կհիասթափվեմ։ Պատկերացրեք։ Կարելի ասել լավ է։ Եթե հանկարծ ես այդպես չեմ կապում, հիմա գիտեք ինչ ա լինում։ Այսենց ու այսենց։ Այդպես սենց մի հատ սենց լխկած բան ա լինում, որտեվ հիմա այս մասը այդ մազերը այսենց պտտվելով են աճում։ Հիմա փաստորեն մեթոդը աշխատում է։ Ահա, 40 տարի ապրի, նոր մեթոդներ հնարի։ Ուրեմն ես միշտ այդպես եմ անելու, արդեն այդ հատվածը առանձին կապելու եմ, որովհետև իրոք տարբերությունը շատ-շատ մեծ է։ Ես որ մազերս քանդում էի, եթե անգամ մի ընդհանուր պոչ էի կապում։ Մազերս քանդում էի, այդ մասը մեկ ասած տխուր վիճակ էր լինում։ Հիմա շատ լավ է, ուր է ռեզինը։ Այնպես որ օգտվեք։ Եվ իհարկե կարելի է լայք դնել։ Լավ, էլի կապեմ։ Փաստորեն մեթոդը աշխատում է, ժողովուրդ, օգտվեք, ով ունի այս խնդիրը։ Ահա, այսպիսի առանձին պոչիկ եմ կապում։ Իհարկե, երբ որ տանն եմ, պարզ է։ Իսկ գիշերը քնելուց, բացի այդ պոչիկը, նաև կապում եմ մի հատ էլ այսենց պոչիկ։ Եվ գիշերը քնում եմ, որ հետո առավոտյան արթնանամ, մազերս քանդեմ և ամեն ինչ լինի գեղեցիկ։ Սա էլ այսպես։